Առաջին լրատվականի դաղավարեն բարևցեզ, ես Սակո Արյանն եմ, բարձ է արդեն ընդհանուր պատկերը, թե որոնք են այն տեկնածուները, որոնք պիտի մասնակցին Թուրքիո նախագահականություններուն։ Այս ընթացքին կարևոր զարգացումներ նաև տեղի ունենան, և այդ պատճառով մենք այժմ կապված ենք Բոլիս, և պիտի զրուցեմ հերավար գաբով Ագոս Հայկական Թերթի գլխավոր խմբակիր Եդվարդ Տանցիկյանին հետ։ Բարևցեզ, պարոն Տանցիկյան։ Բարևձեզ, ողջույն Երևան։ Հստակ են արդեն անունները, ինչպես նշեցի, ի վերջո երկու հիմնական տեկնածուներ են զատ, պարոն Էրդողանեն և պարոն Կılıçdaroğlu են բացի, մյուս երկու տեկնածուները որու կվեները պիտի կողնան, ով որու կվեն պիտի կողնա, ինչ է պատկերը։ Հիմա Մուհարեմ Ինչեհ կոչված երրորդ տեկնածուն արդեն 2018-ին Կılıçdaroğlu-ի գուսակ ցուցկինի Տեկնոզուներ։ Ժողովրդավարական ռուսակցությունի մեջ չեն ծակած մեկ անսովորություն ունեն բարի մինջեն։ Փայց 2018-ին, այսինքն Էրդողանի ինտիմացի Մուհարի մինջեն գարվեր անոր եդեպը ՋԵՊ-ն Կılıçdaroğlu-ին ռուսակցությունի գար։ Կılıçdaroğlu-ն 2018-ին տեկնոզու չեղավ։ Մուհարի մինջեն մեջտեղը ծրի, կաշին վրա ծրի և այսիկայա մեր տեկնոզունսին, որ պատկամավորն էր ժողովրդական ռուսակցությունը, պատկամավորն էր արդեն, բայց Չիգլսավ Շահին և ընդրության քիշի էր մեջտեղեն գործունեցավ, այսինքն։ Գիտեք, որ ընդրության քիշերը, երբ որ քվենները համրել և նգարը հայտնի գլլա, ուզես շայիս, ուզես կործունտունես, գել լաս մեկ խոսնու գսես։ Հայց Մուհարեմ Ինչեհ 2018-ին մեջտեղեն գործվեցավ։ Ասկնալի է։ Ձիզաղի մեկ թիրախ մերեկավ վերատարձա։ Ես կիշերին մեկ վատսավի մեսաջմ կրեց իր մոտ թղթագիցմի և սավես կրեց։ Մարդը շայեցավ կրեց։ Բարձևով։ Եվ Մուհարեմ Ինչեհ այն քիշերեն վերջը, ինդորուս ենք սոսիալ դեմոկրատ կան գետրոյական ռուսակցությունի մեջ, ժողովրդական շրջանների մեջ, ձիձաղի մեկ պան մներ, ֆիգուր մներ, անսնավորություն մներ, բայց հեկնանքի արարգա էր։ Այո, այս ընդրության տակնաբին մեջ, անիկայր ինգզինքն դեղմը կդավ, և հայրազարը սորապտինով տեկնածու եղավ, տեկնածու լլու համար, եթե ուսակցությունին տեկնածու չեք, ասկային ժողով են մեջ ուսակցությունին տեկնածումը չեք, եթե, հայր ազար սորակրություն ստանալ պետք է, և այնպես թիմեն պետք է, կդավ հայր ազարը սորակրություն և թիմեց, հիմա անիկա նորեն թիրախմն է, որով իդեր կսեն գորվոր թուն տեկնածու լլու, ինտեմկան շուրջաններուն կուվենները պիտի Արմենես և վնաս գրի դաս ընդիմական այս հաշինքին, վեսյակ մեսայի հաշինքին, վնաս գրի դաս գիշտ։ Մյուս տեկնածուն Սինան Օղանը սաստիկ ասկայնամով մեկ անսնավորություն մնե, անի գողուր դեղան բիդի կողնա կվենները անանք կսեն գոր, չեն կիդար գոր։ Հիմա տեկնածունները մեջտեղ գելլան այսպես ընդրություններով առաջ, բայց գնային մեկ պաներուն, հավասարակ շուտյուններուն գնային և վերջին շապատին գրնան կաշվի սագամ ուրիշ տեկնածույի համար, անոր շահի համար։ Այսպես պաներ գրնա ալլալ, հիմա գսված են կոր, որ Մուհարեմ Ինչեհ պամը գրնա բանչել Կılıçdaroğlu են, էսկը կաշվին ծեզի համար, բայց սաբես բանչներ գրնա ուզել, գրնա ասել, կամ հիմա սաբես ագնգալություն մգավոր երկրորդ փուլի գրնա մնա։ Առաջին պուլան վերջը գրնա Քաշվին, Կılıçdaroğlu-ին, Շահի համար։ Նույն պաները Սինան Օղանի համարը գա, Սինան Օղանը հիմա Թուրքի քաղաքական տաշիվորը ասկայնամով գուսակցություն են չանցնը վիրգոր, շատ կա ասկայնամով գուսակցություն։ Կիտեք որ այդ Էրդողանին պանը կոալյուսյո հիմնած գուսակցությունը ասկայնամով է։ İslamist Yergoat Partiyarın kovernin, hima anora uruşmek taşnak tuttuğun mühimmetin, aysinkin miyayn Erdoğan'ın kusak tuttuğunu yap, anora kovu
var Himvesler yemekler dışarıcın MHP Gisenk, Bahçeli'nin kusak tuttuğunu çıga. Yer Guat İslamagan, Yerekat İslamagan kusak tuttuğunu Aralkov'u, yer anam Asbes taşlar tuttuğunu Himvesin. Sinan Ogan'ı yer bu yerek Uriş Askaynamol kusak tuttuğunu Mekter taşlar tuttuğunu Himvesin. Ne de yapar? Vorgoğumun ayetini Askaynamol kusak tuttuğunu Ergan, taşlar tuttuğunu Ergan. Ve de yapar Vice Gaispesi. Askın Ali'ye. Իսկ ինչպես նշեցի արդակին քաղաքական ընդհանուր սպեկտրումի մեջ Էրդողանը փորձեց դարձյալ խուսանավել արևմուտքին անպայման գուզե համոզել որ ռուսներուն դեմ պատերազմի չեր տար Ուկրաինայի մեջ եւ իր հարաբերությունները լավ են մեկ կողմե ալ ՆԱՏՕ-ին դեսանք Ֆինլանդիայի համար թուրը գտնա այսին այս երկու աջբարարությունը ի վերջո ուր գրնա Դանիլ Թուրքիան, ինչպես գրնա Էրդողան այս կերպ խաղալով հասնիլ ընդրություններուն ձեր կարծիքով? Արդակին քորձերու վերապերյալ որ եվ կայմը չին է դեր, ուրիշ կայմը գնը դե, այս ունք ընդրություններու աստեցությունը չունին, այսինքն Ֆինլանդիայի... Չեն աստեր. Չեն աստեր, Ֆինլանդիայի այոլ սենչ կլլա, ոչ սենչ կլլա, ինչ պիտի լլա, այսինքն, ասոնք ընդրումներում հետ գաբակ ծուտյումը չունին, բայց սամիկը հայտնի է, որ Էրդողանը մանամատ արեղմը դիան շիրճաններում հետ լավ հարապերություն համար գչանագոր, պետք է նշենք, որ Հունաստանի մեկ շնորհավորություն մը հայտնեց, որ Հունաստանի գիտեք, որ ասկայի օրը Օսմանյան գայսրության փրկված օրն էր. İma Çavuşoğlu'nun Ardakin Kordero'nun kararı Hunastani Askayin oraya mermek şunlara vurgan mek mesaj mı uvar gez? Ye kiç mi zarmasan Hunastani mek çırçanları for ince kalmışlar. Orada mek ay soru Osmanlı'nın gazetiyon pırgıptını orne mezzemar mı sen gör? Ayspes mek şunlara vurgun şunlara vurgun mezzemar la be an şu payt. Hiç mi zarmanalıya gitsen bu Hunastan'ın meçhilçenleri? Ayspes kaydeleri kampayız. Asun ındırttığını yamar mek asla tuttuğumu çünü. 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 Haskın Ali eski inç kıveraperi mezi amar şat heda kırkir. Lavrov'i aitse gıspasvi İstanbul'u ev gıspi naev vor Artsakhi teman seğani vıraev. Verçin şırçanin menk terevs harevansi gını gadenk vor Türkiye'n kiç mi yedi. Հարավային Կովկասեն նաև երկրաշարժին պատճառով փորձե գործե Սուրյո հետ լեզու գտնել, բայց մեր հանդեպ քիչ մը հետաքրքրության նվազում կա, թե մեզի այդպես կթվի։ Ինչ պիտի քննարկեն ի վերջո Արցախի հարցով։ Թուրքիո գեցվածքը ինչ է, հստակ չէ մեզի համար։ Անշուշտ 5 գեցվածքները հայտնի են, բայց այսօր այդ գեցվածքերում վերանորոգումը չի գա, կարծեք, նաև հիշեցնեմ Ալիևի հանդիպումեն, իդք մենք չհասկացանք Ալիև ինչու շտաբեց երկու անգամ հասնել Անկարա եւ չհասկացանք ինչ էին, ինչ բնույթի էին հանդիպումները։ Օրագարկի մեջ Արցախի նյութը չի գա Սավարգանից, Թուրքիայի օրագարկի։ Չի գա։ Ուղղակի չենք գիտակոր ինչ պիտի խոսեն Լավրովին հետ, Արցախ պիտի խոսեն, կամ մենք առանց մեկ ակնկալություն ունենք, բայց օրոք ուրիշ բան դեռնան խոսեն, այսինքն enerjiyadan korzer gönden fosil, Ukrayna'yı yamar korzer gönden fosil. Ona garki şart harus de Türkiye ile Rusya'yı miçe. Miyan Arsak'ı çiğe, Arsak'ı yevgarsam te verçin ona garki mütne Türkiye ile Rusya'yı miçe. Orada avili garevo korzer ünün, Tramagan korzer ünün, hard şuşt, an şuşt Azerbaycan'ı hiç bir yılla, Azerbaycan'ı Azerbaycan'ı miçe indirmek Zarkatsun bir yılda Asong Anşürt Seganin Vıra bir yılda payt Ola Garkin Meç için aç Nütere Türkiye'ye meç Ola Garkin Meç Aysbes Esvor ya vemek Hotlas mı gartatçan vor Ola Lavrovnet Savika bir dikosin Lavrovnet Asika bir dikosin Bes Vor ya vemek Analiz mi Gankade Sütçüm mü Gank Hotlas mı Gartatçan Türkiye'nin Ola Garka Asolet Heta Kırkırvatçe Gerçin Oleruz Հասկանալի, ես կարծում եմ, որ այս բոլորեն ամենաէական
Պուտինի հավանական այցն է առաջիկա ամիս ապրիլին։ Սա ինչ այց կգնա լալ, գրնա Էրդողանին նեցուկ ցույց տալ, դամ գրնա խուսանավել եւ չկալ։ Ի վերջո Էրդողան շատ կարևոր առանց կհամարե Պուտինի Պուտինի գողմը իր իրեն ցույց տրված նեցուկը։ Սա իրականություն է, բոլորը գիտեն այս մասին։ Հասարակությունը ինչ կմտածի Ռուսաստանի վերաբերյալ, որտեղ վերջերս կնկատենք արևմուտքին հանդեպ այսպես թեպի արևմուտք թեքվելու հասարակական ցայներ կան Թուրքիո մեջ, սակայն գուցե իշխանությունները այդ տրենդի վրա չեն։ Դուք ինչպես կդիտեք այդ Պուտինի սպասված ճագերդով այցելությունը թեպի Անկարա, եթե անշուշտ կայանա ադալգա Պուտինի այցելությունը քաղաքական տեսակետեն ընդրությունները վերապելալ որի կարևորությունը չունի։ Չունի։ Տրամական տեսակետեն կարևորությունը գտնվում է, այնի գայ կարևորությունը ամեր։ Ya Türkiye'yi gündesaga desa gider mek takta bir meçe kide bu askeri aç korsetsen. Ya da yapar Tramagan desa giden kiçme bet kuni uruş kahaknerun Erdoğan'ı işkan ütüyünü beraber ütüyünü. Hedo yapar araçın nükleri gazemte asan panel kırmanı bunlar. Payç Türkiye'ye Rusya'yı niçe boru ve hıntırmı çere var dur. Aysinkin Erdoğan'ı sabes mak korsmu rav. Aremuda Aremudiya aşkarine da Harapel ütünleri sebo mu gerti bu. Rusya'yı da Harapel ütünleri sebo mu gerti bu. Yer bu aşkarın meçi İngiliz'inkin campamı kıdal payt tıcvar campamı ne anşur. Aranı diyen aşkarın gettunu kilet bu miyasyal nahant nemle. Anam uluş mektakta bir meçi. Rusya uluş mektakta bir meçi. Ukrayna'yı vereper ya. Hedo var ays yer bu dakta bir meçi. Erdoğan ilk korsu HDV bor. Vor yeri hıntırmı çıka. Yer Rusya'nın mez panergan. İndorusen nükleer Korzeru Verapergan Korzeru mi? Miçer mi? Miyasyal Korzeru mi? Ason Avili gare böyle Hedo Apar Erdoğan'ı Verapergan Erdoğan'ı desa giden Ays Korzeru Anor Hamemat Esal Şat gare volpam için gırnır ise Bidika Yedeka Yer biri destan. Բան Դանցիկյան, իսկ ինչ կվերապերի երկրաշարժեն ի հետ կստեղծված իրավիճակին, մենք գիտենք, որ երկրաշարժը փեր է Էրդողանի ուսերուն եւ նաեւ գրնա աստել ընդրություններն, արդյոք այդ փերը փոքրացավ, ժայրը փոքրացավ, քարը փոքրացավ, թե ադիգա միշտ ուրվագանի պես պիտի հալածե Էրդողանն ու իր իշխանությունները, ինչ է հասարակության դեսագետը ի վերջո։ Արնվազն բոլսո բարակային, արնվազն, որ կարևոր քաղաք մնե, որոշող քաղաք է բոլիսը։ Երկրաշարժը վերջի օրերը անցավ եւ թշպախտը բար օրագարկին մեջ այլևս կարևոր մտքը չեղավ։ Անշուշտ երկրաշարժի ասեցված երկիները փնագողները համար դակնամը գտեվե գոր։ Եվ խնդիրները գտեվե գոր։ Բայց օրագարկը այլևս մորցած է հասարակական թաշտը երկրաշարժը թշպախ տապար մորցած է հետո պար այո երկրաշարժը մերջի մտած է ինք որ այս կորձեն վերջի Էրդողանը շատ կվե գմնա գորսում ծնել բայց օրեր անցավ և Էրդողանը ուրիշ քայլեր գնել է գոր օրինակ հանկստյան գոչված ներում ամսականները պարձացուց այն անոր բես ուրիշ տրամական քայլեր Bitiregor, Trump bitiregor aslında. Hedo apar, hima aylavız yagra şarjın daknabı, yagra şarjın pohokneri, xistutunları, hiç mi oragarki uğraçı ayız. Nevazetsan. Gıpına, ga ayo koyutununu ayız pohokneri, ayız kamkatneri payız, oragarki metçe.
Շնորհակալություն մի դիայտնեմ Բարոն Դանցիկյան, ձեր սուղ ժամանակեն դրամատրեցիկ մեզի եւ մեր ագենտիրներուն։ Մեր ագենտիրներուն հիշեցնեմ, որ առաջին լրատվականի դաղավարեն խոսեցանք Բոլիս, Իստանբուլ անշուշտ գիզագետը Թուրքիո զարգացումներն են սպասված ընդրությունները եւ պիտի շարունակենք այս պատուանը բաց բահել դեպի Թուրքիա։ Հետևաբար հետևեցեք առաջին լրատվականի մեր թողարկումներին։